Մի վայրկյան, ներողություն։ Մենք ընդամենը պաշտպանում ենք մեր ինքնությունը։ Ներողություն, մի Ուրիշ վայրկյան, ոչինչ։ Եթե եկեղեցու նկատմամբ դրական վերաբերմունք ես ցույց տալիս, դա ի՞նչ է նշանակում։ Քիթս կոխեցիք, աղջիկ ջան։ Քիչ հեռու պահ։ Դա ի՞նչ է նշանակում։ Իրանց պատկերացմամբ դա հանցագործություն է։ Դե ուրեմն մենք հանցագործներ ենք։ Այդքանով բավարարվեցիք։ Դե էստեղ կանգնած ենք, եկեք վերցրեք։ Ասում է, ինչու է Չուլանում պահկվել։ Նիկոլ Փաշինյանն է հարցնում։ Լսի, ես ամեն մեկի մակարդակին չեմ իջնի։ 7 անգամ այսօր ասել եմ։ Բայց այդ ամեն մեկն է որոշում հիմա այդ երկրում ինչ, որտեղ եւ երբ տեղի ունենա։ Ես ասեցի այն, ինչը ուզում էի ասեի։ Մնացածը, ինչպես մեծերից մեկը ասել է, հաջորդ դասին։ Մի նորից են ասում։